Ուլիսի 18-ին ՕԵԿ-ը հանրահավաք է հրավիրել, մասնակցելու եք այդ հանրահավաքի ուչ։ Ես ընդհանրապես հանրահավաքների չեմ մասնակցում, առանձնապես ՕԵԿ-ի։ Սա կուսակցական չի, հայտարարել որ համապետական է սոցիալական խնդիրներին։ Եթե ՕԵԿ-ն անում, ոնց կուսակցական չի։ Եթե կուսակցությունն ա նախաձեռնողը, ոնց կուսակցական չի։ Պետք է լիներ արդեն համազգային համաժողովրդական, ոչ թե կուսակցական։ Անպայման։ Երևի մի բան կլինի էլի։ Ճշտահույս չունեմ, բայց կարող է լինի, լավ բան լինի։ Բայց հավատը արդեն կորցել են Ազիկյան։ Ինչ լավ բան, ինչ կա։ Ամիս տարի թանգանում ա, ապրուստը դժվարանում ա, ինչն ա լավ։ Տեղյակ էիք հանրահավաքի մասին։ Չէ, չգիտեի, բայց հետո դուք ասեցիք, բայց ես էս մեծ աչքով կմասնակցեմ։ ՕԵԿ-ին ես չեմ հավատում։ ՕԵԿ-ը մի քանի անգամ կաշին իրափոխում ա։ Արթուր Բաղդասարյան քանի անգամ իր խոսքի տերը չեղավ։ Սա խաղ էր, որ ինքը ասեց, իմ դիմությամ ոչ կարող ա լինի ՕԵԿ-ը։ Ինչպես։ Ինչ քայլերով։ Էլի առաջ, էլի սուտ են ասում, ուղղակի հիմի ժողովուրդը, որ իր վստահությունը կորցրել էր, հիմի ուզում ա հետ բերի, չի լինում, պատմությունը իր բաները պետք է ցույց տա, քաղեք, որ իմանաք ով ինչ ա։ ՕԵԿ-ը միշտ էլ դավաճան ա եղել, իր սկզբունքներին, ոչ թե ասել ա մի բան, արել ա մի բան։ Ես մի հատ վեպի հեղինակ եմ, հեղափոխական դաշ։ Այդ գրքի հիմնական հետևությունը սա է, որ քաղաքական կուսակցությունների անհրաժեշտության հին ավանդույթը պատրանք է Խաբուսիկ Մշուշ, կամ գոնե սահմանափակել կուսակցությունների դերը հասարակության կյանքում։ Այնտեղ այդ առաջարկի մեջ կետերից մեկը դա է, որ մեծամասնական տեղերը լինեն 71, իսկ համամասնականը 60, իսկ ՕԵԿ-ը կարծում է, որ ընդհանրապես պետք է մեծամասնականը վերացնել։ Թե գրքից ոնց կարելի է հետևություն անել, գիրքը նաև տարել եմ այնտեղ Գագիկ Հարությունյան սահմանադրական դատարան, բան գիրքը պետք է կարդալ, որ մի հատ թող հանրային գրադարանում էլ կա, թող մի հատ ՕԵԿ-ը պարոն Արթուր Բաղդասարյանը կարդա, հետևություն անի, ուրիշ կուսակցություններ տարել եմ ես ընդհանրապես, իսկ այնտեղ չեն տարը, իրանք մոտ են էլի հանրային գրադարանին, հանրային գրադարանում կա այդ գրքից։ Չէ, չեմ մասնակցի, որովհետեւ արդեն ոչ մի բանի չեմ հավատում, որ մասնակցեմ։ Սոցիալական խնդիրներն են դրված այդտեղ։ Եթե լուծվի շատ լավ կլինի, բայց էլի չեմ հավատում, ասում են, բայց անում են, անփոփոխ ամանում, միայն խոսք է։ Ոչ, ես պոլիտիկայով չեմ զբաղվում։ Ես ձեզ վատություն եմ արի, թենց ամբարու հարց կտան, նախագահ, չգիտեմ ոնց ասեմ, լավ ասում, մասնակցեմ որ ինչ, չեմ, անում նիշտեն են որ մասնակցում, ով, այդ ոնց հենց բանդարան կեղծ ընդդիմություն, նրանք ոչ իշխանություն են, ոչ ընդդիմություն, ընդեղել են կեղծ, ուրեմն լսեք, Թումանյանը գրել ա մի հատ հրաշք հայի մասին, Սիմոն Զավարյանի, ազնիվ և անկեղծ, երբեք չէր ձևանա, այն ինչ որ չէր։ Համապետականի իրավունք ունի, համազգայինի իրավունք ունի, ազգի անունից խոսողի իրավունք ունի, հակազգային նույնիսկ մտածել, չեմ ասում քայլանի, մեղկա էլի ես ազգը, բերեք, գիտեք ինչ կա, հայրենասիրությունը դասերիկաների վերջին բանն ա, պաշտոնն ա, ընդամենը։ Ես ոչ դաշնակ եմ, ոչ դաշնակար, ես Սիմոն Զավարյանա պաշտեմ, ես իրավունք չունեմ, որևէ բան կեղծեմ, ոչ էլ իրավունք ունեմ շատ սխալվելու, այնքան եմ սխալվելու էլի գնում եմ, բայց գնում եմ արդեն միայն կարգին տղեկին, որոնք հայրենիքի համար գնացել են, ձերբակալվել են, օրինակ Ժիրայր Սեփելյան, լիքը բան ա ինձ համար նշանակում, օրինակ այն տղեկը, օրինակ, այնքան օրինակ կա, այ իմ հրաշք ընկերոջ հետ գնում ենք, ինչքան Կոմիտասյան քանդակներ կան, նկարենք, ուզում ենք ցուցահանդես, Կոմիտասի 145-ը և եկող տարվա արթիվ, այնքան բան կա անելու, ես ձեզ ասեմ, այնքան բան կա գյուղերում անելու, որ փող պետ չի, այնքան բան կա, որ քիչ փող ա պետք, շատ քիչ բանը, որ կամ մեծ փող ա պետք, կամ պահանջեր, բայց մինչև պահանջելը մենք պետք ա անենք։ Ես գնամ իրանց միտինգին, որ թիվը լինի, Հայրիկյանը, մի օր Սովաստուն էի գնում, մեկ է լսեց իրանց այն մեքենայով հաղորդում են, էլի գնացի, որովհետև լավ թե գեշ, չնայած այդտեղ չգիտեմ ինչ որ մի բան ա գրած, իմը չէլ Իրանը, բայց գնացի, կանգնեցի Սոված և այլն, ինձ ասում են, թիվես ավելացնում, հա, Հայրիկյանի համար թիմ կավելացնեմ, իսկ նրա համար նույնիսկ ավելորդ հետարքրասիրությունս հագուր տալու համար չեմ գնա։ ՕԵԿ-ը չէ, որովհետև չեմ ընդունում իրենց
քաղաքականությունը։ Ուսակցական չի համապետական հարավախ։ Համապետական ի՞նչ կարան իրանք հանդրի ի՞նչ նպատակով են համապետական։ Սոցիալական։ Հիմա 2-3 հոգի հավաքում են համապետական բան են անում, թո մտածեն իրանք պետության մասին, ոչ թե ժողովրդին հրահարեն իրար դեմ։ Համախմբվածություն է հիմա պետ, ոչ թե այդպես անիմաստ հանրակրվեններ։ Սոցիալական խնդիրները լուծելու համար աղջիկ ջան պետք է աշխատեն։ Ոյեկը կարա ամեն ինչ անի աշխատելու համար, ոչ թե սոցիալական հարցերը բարձրացնելու համար։ Մարդիկ որ չեն աշխատում, պարզավոր կունենա սոցիալական խնդիրներ։ Ես չեմ հավատում հիմա ոչ մի բանի, ազնվությամբ եմ ասում, առաջ ինչ որ մի տեղ հավատում էի, բայց հիմա ընդհանրապես չեմ հավատում։ Չէ, չեմ հավատում, մի անգամ այդ օրդնած երկիրը այն անցած ժամանակ, որ ցույցերի ժամանակ սուտ խոսած, անցավ նորից այս կողմը, դրանց հետո էլ ես ոչ մեկին չեմ հավատում։